Asta Singhosen tinge pe scările matriță basmul patkel vectorov. Vore haskanala kokni naev haskanal tinge pe scările basmul patkel matriță matrițov. Vorim asinkhosen hajortasin. Այսպիսով, եկեք մի օրինակ նայենք, թե ինչպես է աշխատում մատրիցը վեկտորի հետ բազմապատկումը կամ արտադրյալը, հետո նայենք, թե ոնց է դա աշխատում ընդհանուր դեպքում։ Փաստորեն, մենք ունենք մատրից, որը ունի 3 տող, և ունի 2 սյուն, իսկն կարող են գրել 3-ը 2-ի վրա, մատրիցա է, իսկ մեր վեկտոր ունի 2 տող, այսինքն դա 2 չափանի վեկտոր է, մենք պետք է ստանանք մատրիցը վեկտորի հետ բազմապատկելուց, արդյունքը ստացվում է վեկտոր, եկեք փորձենք հաշվել, թե այս առաջի էլեմենտը վեկտորի ինչի է հավասար։ Պարզվում է, որ մենք կվերցնենք այս տողը, առաջի տողը, և կբազմապատկենք համապատասխան այս էլեմենտների հետ վեկտորի մեջ, այսինքն կվերցնենք 3 անգամ 1 գումարած 5 անգամ 2, որը հավասար կլինի 3-ին գումարած 10, 13, այսինքն մեր այստեղ առաջի էլեմենտը կլինի 13. Հիմա եթե ուզում ենք մենք այսպես երկրորդ էլեմենտը ստանանք, ինչի է դա հավասար, կվերցնենք այս տողը, երկրորդ տողը, և կբազմապատկենք այս վեկտորի ընդհանուրի հետ, այսինքն կլինի 4 անգամ 1 գումարած 3 անգամ 2, հավասար կլինի 4 գումարած 6, 10, այսինքն մեր այս էլեմենտը վեկտորի կլինի հավասար 10-ի։ Երևի արդեն նկատեցիք, որ մեր արդյունքում ստացվող վեկտորը կունենա 3 էլեմենտ, հիմա պետք է որոշենք մեր երրորդ էլեմենտի արժեքը։ Փաստորեն ինչ պետք է անենք, այս մեր մատրիցայի երրորդ տողի անդամները պետք է բազմապատկենք վեկտորի ընդհանուրի հետ նույն ձև, այսինքն 0 անգամ 1 գումարած 2 անգամ 2, որը հավասար կլինի 4-ի, այսինքն այստեղ կլինի 4, այսինքն ստացանք, որ մեր 3-ը 2 չափանի մատրիցը բազմապատկելով 2 չափանի վեկտորի հետ ստացվում է 3 չափանի վեկտոր։ Եկեք հիմա նայենք ընդհանրացումը, թե ոնց աշխատեց։ Փաստորեն, եթե ունենք մի մատրից, որը մեր ամատրիցն է, որը ունի, ասենք, M տող, այստեղ տողերի քանակը M է,
Je uni en siun. Apa basma patkelo vektori het, որ պետք է ունենա en siun, en toh, կնգեք, արդյունքը կստացվի m չափանի վեկտոր. Այս m չափ. Պաստորեն, ինչ է ստացվում, եթե գրենք չափերը, համապատասխանաբար, ստացվում է, որ այս n-ը, այս չափը պետք է հավասար լինի այս չափի հետ, որպեսզի կարողանանք մատրիցը բազմապատկել վեկտորով, այսինքն նշանակում է մեր սյուների քանակը մատրիցի, այս երկարությունը, կոպիտ ասած, պետք է հավասար լինի այս երկարությանը. Եվ այդ դեպքում, եթե նրանք հավասար են, կարելի է միայն բազմապատկումը կատարել, եւ արդյունքում ստացված վեկտորի չափը կլինի նույնը, ինչ որ մեր մատրիցի այս տողերի քանակը. Հաստորեն. Իսկ բազմապատկման պրոցեսը ինչպես էր կատարվում, վերցնում էինք առաջի անդամը, երկրորդ անդամը, և այսպես շարունակ, մինչև վերջի անդամը, և բազմապատկում վեկտորի առաջի, երկրորդ և վերջի անդամների հետ, և գումարում իրար և գրում այստեղ, կլիներ առաջին անդամը. Եթե վերցնեինք երկրորդ տողի էլեմենտները, երկրորդ տողի անդամները այսպես, և բազմապատկենք նույն մեր վեկտորի հետ, համապատասխան էլեմենտների հետ, և գումարենք իրար, ապա կստանայինք երկրորդ էլեմենտը, և այդպես շարունակ. Որ մի քիչ մտածենք, պարզ կլինի, թե ոնց է ստացվում, որ եթե ունենք m տող, ապա արդյունքում ստացված վեկտորը նույնպես ունենում է m տող. Եկեք մի օրինակ էլ անենք, ենթադրենք ունենք մեր այս մատրիցը, որը քանի տող ունի, ունի 3 տող, 3 տող, 1, 2, 3, և ունի 4 սյուն. Այսինքն 3-ը 4-ի վրա մատրիցա է. Եվ ունենք վեկտոր, որը պետք է, անպայման պետք է լինի 4 տողանի, որպեսզի կարողանանք բազմապատկումը կատարենք. Այս թվերը պետք է իրար հավասար լինեն. Այսինքն այս երկարությունը պետք է լինի հավասար այս երկարությանը. Եվ արդյունքում ինչ ենք ստանալու, արդյունքում ստանալու ենք վեկտոր, որի բոյը կամ տողերի քանակը պետք է հավասար լինի մեր մատրիցային, այսինքն պետք է հավասար լինի 3-ի. Այսինքն ստեղ չափս նկարենք 3 էլեմենտների համար և փորձենք մեր բազմապատկումը կատարել. Այսինքն առաջի էլեմենտը որպեսի ստանանք, ինչ ենք անում, անում ենք 1 անգամ այս էլեմենտը, 2 գումարած, այսինքն ինչ ենք անում, ենք հիմա վերցնում ենք այս տողը և բազմապատկում ենք համապատասխան էլեմենտների հետ այստեղ. Գումարում ենք երկրորդ 2 անգամ 1, գումարած 3 անգամ 0, գումարած 0 անգամ 3. Ինչ ենք ստանում արդյունքում, սա 2-ս, սա 2-ս, սա 0, սա 0, սա 2-ս, սա 2-ս, այսինքն 2-ս գումարած 2, 4-ս, այսինքն պատասխանը ստացվեց 4-ս, ստեղ. Հիմա վերցնենք և երկրորդ այս սխալ պանսախմեցինք, փորձենք երկրորդ էլեմենտ այստեղ հաշվել, կլինի պաստորեն, կգրենք 0 անգամ 2, գումարած 2 անգամ 1, գումարած
կլինի, սա 0 կլինի, սա 2, սա 0, սա 4 անգամ 3, 12-ին գումարած 2, 14, ստեղ ստացանք 14, և երորդ մեր էլեմենտը եկեք հաշվենք, ինչ կլինի, մինուս 1, մինուս 1 անգամ 2 գումարած 2 անգամ 1 գումարած մինուս 2 անգամ 0 գումարած 0 անգամ 3 Եվ ինչ է լինում արդյունքը, սա եղավ մինուս 2, սա 2, այսինքն որ գումարենք 0 կտա, սա եղավ 0, սա էլ եղավ 0, այսինքն սա եղավ 0. Այսինքն արդյունքում ստացանք այսպիսի վեկտոր, 4, 14, 0, այս մատրիցը այս վեկտորով բազմապատկելով. Հիմա եկեք մի հատ մտածենք, թե ինչպես է դա օգտագործվում, ինչու էր մեզ պետք այս մատրիցը վեկտորով բազմապատկելու գործողությունը իմանալ։ Հիմա ենթադրենք, մենք ունենք բանչապսեր, քառակուսի մետր, մետր քառակուսիով, ենթադրենք, 1, 2, 3, 4 հատ բանչապս ունենք, Եվ մեզ պետք է կանխատեսել նրանց գինը, ենթադրենք գտել ենք հիպոթեզը, որ հավասար է այս գծին, գծի հավասարմանը, և մեզ պետք է իմանալ, թե ինչ կլինի այս տների քները։ Փաստորեն, կարող ենք վերցնել մի մատրից նկարել, առաջի Սյունում գրենք 1-եր, երկրորդում այս տան չափսերը 35, 40, 47 և 50. Եվ եկեք մի հատ էլ վեկտոր սարքենք, որը կունենա 2 չափս. Մինուս 10 և 0.2 Եվ բազմապատկենք իրար, մենք սովորել ենք արդեն, թե ինչպես մատրիցը կարելի է բազմապատկել վեկտորով, այս մատրիցի չափը 4 տողունի, 2 սյուն, իսկ այս վեկտորում ունի 2 չափս, այսինքն կարող ենք բազմապատկել, որովհետև Այս թիվը հավասար է այս թվին և պատասխանը ինչպես գիտենք կլինի 4 չափանի վեկտոր։ Քիչ տեղ թողենք, փաստորեն արդյունքը ինչ կլինի, մենք կստանանք պետք է այս տողը, բազմապատկենք այսյան հետ առաջինի համար, այսինքն պետք է անենք 1 անգամ մինուս 10 գումարած 35 անգամ 0.2 Երկրորդ էլեմենտը հավասար կլինի 1 անգամ մինուս 10 գումարած 40 անգամ 0.2 Եվ արդեն երևի տեսնում եք ինչ ենք անում ստեղ, փաստորեն մենք վերցնում ենք այս գործողությամբ հաշվելուց ինչ ենք անում, այս մեր ունեցած տան չափսերը 35-40, այսինքն տեղադրում ենք այս հավասարման մեջ, այս գծի հավասարման մեջ ընդամենը, սա նույն բանն է, արտահայտությունն է, որտեղ x-ի տեղը դրած է 35,
Այսինքն առաջիտովը կնշանակի h ֆունկցիայի արժեքը 35-ում, երկրորդը կլինի h ֆունկցիայի արժեքը 40-ում, երրորդը կլինի h ֆունկցիայի արժեքը 47-ում եւ չորրորդը կլինի h ֆունկցիայի արժեքը 50-ում։ Բոլորը չանեմ, բարձրանեն արդեն, բայց փաստորեն մատրիցը բազմապատկեցինք վեկտորով եւ ստացանք մի վեկտոր 4 չափանի, որը հաշվեց կանխագուշակեց մեր գները, այս տան չափսերով գները։ Փաստորեն ինչ ենք անում, փաստորեն սա մեր կանխատեսումն է, եղավ կանխատեսումը, հա, տեսումը հավասար է մեր տվյալների մատրից բազմապատկած պարամետրերով, հիպոթեզը սահմանող պարամետրերով, պարամետր։ Տեսեք ինչքան պարզ արտահայտություն է, որ մեր կանխատեսումը մի հատ բառով կամ մի հատ վեկտորով կարելի է նշանակել, որը հավասար է տվյալների մատրից, որը կարող է լինել շատ մեծ ընդհանուր դեպքում, եւ պարամետրն է սահմանում են մեր հիպոթեզը, նույնպես մի վեկտոր է իրանից ներկայացնում։ Բանից պարզվում է, որ ոչ միայն այս տեսքը պարզեցնում է մեր գործողությունները ծրագիր գրելուց, այլ նաեւ ծրագրավման լեզուները շատ արդյունավետ են աշխատում մատրիցների եւ վեկտորների հետ, նրանք կարողանում են զուգահեռացնել եւ կարողանում են արագ հաշվարկել այս գործողությունները։ Այդ իսկ պատճառով, նաեւ այդ իսկ պատճառով հարմար է այս տեսքով ներկայացնել մեր գործողությունները մեքենայական ուսուցման։ Այսպիսով այս դասին խոսեցինք, թե ինչպես կարելի է մատրիցը բազմապատկել վեկտորով, մյուս դասին խոսենք, թե ինչպես կարելի է մատրիցը բազմապատկել մատրիցով։ Առայժմ